Եվ ուրախ եմ, որ հավաքվելենք։ Դա լավ է։ Լավ է, որ սեփական իրավունքների, այդ թվում սոցիալական իրավունքների պաշտպանության շուրջ հավաքվում են այսպիսի թվով մարդիկ, ներկայացնելով տարատեսակ սոցիալական խմբեր, տարատեսակ պրոբլեմների շուրջ հավաքված մարդկանց եւ ծուսերի վրա պիտի տանեն խնդիրների բարձրացման եւ լուծման գործընթացները, բայց մյուս կողմից սա վատ է, որովհետև եթե լուծված լինեին, եթե լուծվեին թռիչքային ձևաչափով այն բոլոր պրոբլեմները, որոնք Հայաստանի Հանրապետությունում մարդկանց ժամանակին դեռ 2 տարի առաջ, արդեն 2 տարի առաջ անեցին որդի, սոցիալական վատ կենսակերպը, բացասական իրավիճակը, դժվար պայմանները, ապա այստեղ մարդիկ չէին ավակվի։ Կրկնում ընդգծում եմ, եթե խնդիրները լուծված լինեին, այսօր այստեղ մարդիկ չէին ավակվի, եւ դա կլիներ ինձ համար անձամբ էլ ավելի ուրախալի, բայց դի դեռ խնդիր է, ուրեմն հրաժեշտ կգնալ դրա լուծումով։ Եվ որ շատ են հնչում հարցեր մեզ ուղղված, ինձ որպես շարժման անդամի եւ ներկայացուցչի, իմ բազմաթիվ ընկերների, այստեղ ներկայացված տարատեսակ սոցիալական խմբերի ներկայացուցիչների, համակարգողների եւ ղեկավարների, ես դա գիտեմ, որովհետեւ մենք ընդմեջ գործունեության ու շփումների շոշափում ենք, քանի որ շատ են տալիս այդ նույն հարցը լրատվամիջոցները, ես այստեղ մեկ պահ անդրադառնալ քաղաքական թեմայի, որը սակայն սկսում եմ հետեւյալից. քաղաքական օրակարգ մենք չունենք, բայց եթե կա ծանր սոցիալական վիճակ, դա նշանակում է, որ դա անցյալի դրսևորում է։ Եթե լուծումներ չեն տրվում, դա նշանակում է, դա անցյալի դրսևորում է։ Ես ողջունում եմ հասնություն շարժման ներկայացուցչի այն հայտարարությունը, որ անցյալին վերադարձ չի լինել, այո, դա բոլորիս կարգախոսն է, դա ժողովրդի կարգախոսն է, բայց անցյալը դրսևորվում է հենց այն պրոբլեմներով, որոնք որ մենք ձեզ հետ այստեղ բերել ենք։ Կրկնում եմ, քաղաքական օրակարգ չունենալով հանդերձ մենք թույլ չենք տալու, որպեսզի անցյալից ժողովրդի գլխին մնան այն պրոբլեմները, ինչպիսիք են սովը, գործազրկությունը, բուժ սպասարկումից զուրկ լինել, անօթևանությունը, աղքատությունը, հուսալքությունը եւ Հայաստանի Հանրապետությունը վերջի վերջով լքելը։ Եւ մենք կոչված ենք ձեզ հետ, ես սա ուզում եմ հստակ արձանագրել, օգնելու ու աջակցելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն մեր երկիրը շենացնաբարին այդ խնդիրը, այդ խնդիրները առաջին հերթին լուծելու։ Ոչ բռնի, թավշյա, համերաշխության, ժողովրդական բարեհաճության եւ հանդուրժողականության, այո, մթնոլորտում, եւ մեր բոլոր ակցիաները, մեր բոլոր հավաքները, ժողովները, միջոցառումները, համաժողովները եւ հանրահավաքները պատրաստվում ենք լինելու են, այո, ոչ բնի, թաշյա, հանդուրժողական, բայց խնդիրների լուծման պահանջատիրության, դրանց բարձր ձևաչափի մեջ։ Մեկը բոլորի, բոլորը մեկի համար, այսպիսինն է արհմիութենական գործունեության ձևաչափը։ Եվ եթե մենք դնում ենք այսօր օրակարգը կներկայացվի, վստահ եմ, մեզ նաև բաժանված նախագծի մեջ ներառված դրույթներով, եւ եթե մենք խոսում ենք զոհված զինծառայողների ընտանիքների լրացուցիչ հատուցման մասին, պահեստազորի սպաների հասանելիքի տրամադրման մասին, անօթևանների կարգավիճակի հստակեցման եւ կացարանների տրամադրման մասին, եթե մենք խոսում ենք նաերի գործարանի վերագործարկման, եթե մենք խոսում ենք միայնակ մայրերի, բազմազավակ ընտանիքների, կրճատված աշխատունակների, առանձնահատուկ աշխատունակների, հիվանդների, վատառողջների եւ այլն, ասոցիալական բոլոր խնդիրների մասին, ապա մենք պետք է նայրիցին պիտի կանգնի զոհված ընտանիքի ներկայացուցիչների կողքին, զոհվածների ընտանիքների ներկայացուցիչները պիտի կանգնեն անօթևանների կողքին, անօթևանների նախաձեռնությունների ներկայացուցիչները պիտի կանգնեն համազգային, համաժողովրդական, քաղաքակրթական արժեքների պաշտպանների ներկայացուցիչների կողքին, ովքեր այսօր այստեղ են։ Իսկ մենք ձեր խոնար ծառաները, ձեր կողմից ընտրված ազգային ժողովում աշխատելու կոչվածները եւ քաղաքական բոլոր մյուս ներկա
ու բացակա, բայց մեզ հետ աշխատող ու համագործակցող գործիչները պիտի խոնարհվենք ձեր այս որոշման առջև, մեկտեղել ուժերը եւ աջակցել երկրում իրական փոփոխությունների հզոր ընթացքին, որպեսզի Հայաստանում չլինի այլևս մարդ, որը վարկերի տակ չգրած ամեն երեկո ես դահատուկ ցուցադրաբարան ընդհատ կրկնում եմ. Քնելուց առաջ մտածում եմ, բա ինչ եմ անելու վաղը։ Շնորհավորում եմ բոլորիդ այս համաժողովի մեկնարկի արդիվ, մաղթում եմ բոլորին լավ, բարի եւ հաջողված օր, իսկ համաժողովին արդյունավետ աշխատանքային ընթացք։ Շնորհակալ եմ։